Ինչպես է գնահատում Փաշինյանի որոշումը Ղազախստան զինված խումբ ուղարկելու, տեսակետները տարբեր են, մյուս կողմից էլ իշխանական տարբեր ներկայացուցիչներ պնդում են, որ այնտեղ Ղազախստանում ոչ թե ուղղակի բողոքի ակցիաներ են, այլ տերրորիստներ են, և այդ իսկ պատճառով խնդիր է առաջացել, պետք է գնալ և օգնություն ցուցաբերել ՀԱՊԿ-ի շրջանակներում, ինչ տեսակետ դուք ունեք։ Տրամաբանությունը կայանում է հետևյալում. ցանկացած գործընթացի պարագայում աշխարհաքաղաքական անձամբ ինձ հետաքրքրում է Հայաստանի Հանրապետության շահը։ Եվ թե այս կամ այն աշխարհաքաղաքական գործընթացի համատեքստում Հայաստանի շահը ինչպես է հաջողում կամ չի հաջողում ներկայացնել։ Ըստ պաշտոնական տվյալների Ղազախստանում առկա են զինյալների խմբեր և ահաբեկչական խմբեր։ ՀԱՊԿ տեսակոնֆերանսի ընթացքում Նիկոլ Փաշինյանը չօգտագործեց այդ առիթը ևս մեկ անգամ շեշտելու, որ տարածաշրջանում լայն իմաստով առաջին անգամ զինյալ խմբեր, ահաբեկիչներ կիրառվել են Թուրքիայի և Ադրբեջանի կողմից 44-օրյա պատերազմի ընթացքում։ Եվ այս ուզում եմ հասկանամ, ինչպես կարելի էր չօգտագործել այդ հնարավորությունը, ինչից վախեցավ Նիկոլ Փաշինյանը, որ դրա մասին չխոսեց։ Մեկ, երկրորդ, դատելով, դրա մասին խոսել է պարոն Աբրահամյանը, իմ գործընկեր, դատելով ծուրկալեզու, թուրքալեզու ադրբեջանական և թուրքական մամուլի արձագանքներից, ինչպես նաև Telegram-յան ալիքների արձագանքներից, որոնք Թուրքիայի դեպքում մասամբ, իսկ Ադրբեջանի մասով գրեթե 100%-ով վերահսկել են կառավարության կողմից, ՀԱՊԿ-ի ներգրավման պահից սկսած առկա էր հստակ ընդդեմ դիրքորոշում Ղազախստանի օրինական իշխանությունների պահվածքի։ Դա էլ հաջորդ կետը։ Երրորդը, մեծ Թուրանի գաղափարախոսությունը, պանթյուրքիզմի գաղափարախոսությունը միս ու արյուն է ստացել հենց Նիկոլ Փաշինյանի և իր խունտայի կառավարման ընթացքում և գործունեության արդյունքում, որովհետև 44-օրյա պատերազմից հետո միայն այդ գաղափարախոսությունը, ես իհարկե դա անվանել չեմ ուզում, բայց այդ երևույթը ստացավ միս ու արյուն։ Հիմա ձեր հարցին ենթադրում եմ, որ ակնկալելու եք կոնկրետ պատասխան, ելնելով առկա պաշտոնական տեղեկատվությունից ՀԱՊԿ-ը կարող էր դերակատարում ունենալ այս գործընթացում։ Մեկ, երկրորդ, ՀԱՊԿ-ը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության անվտանգային հովանոցը, մեր անվտանգային համակարգը կառուցված է ՀԱՊԿ-ի շուրջ, այդ թվում նաև, և որքան ուժեղ լինի ՀԱՊԿ-ը, այնքան Հայաստանի Հանրապետության անվտանգությունը ավելի ընկալելի է։ Բայց եթե Նիկոլ Փաշինյանը ակնկալում է ՀԱՊԿ-ի նկատմամբ իր դրսևորած անարգանքի, միջազգային հարաբերությունների, միջազգային իրավունքի, գործընկերների և դաշնակիցների հետ հարաբերությունների տրամաբանության տեսանկյունից անընդունելի արարք է կատարել, ես խոսում եմ գեներալ Յուրի Խաչատուրովի հետ կապված իրադարձությունների մասին, եթե ինքը այսպես փորձում է կոմպենսացնել դա, ապա Ա չի հաջողվելու, Բ մտածել էր պետք են ժամանակ, բայց դե որոշումներից առաջ մտածելը այս քաղաքական ուժի կրեդոն մեղմ ասած չի։ Ինչ է կարծում, հենց Փաշինյանի սեփական որոշումն է եղել Ղազախստան զորք ուղարկելու, աջակցելու, թե գուցե օրինակ Ռուսաստանի միջնորդությամբ է դա եղել։ Հետաքրքիր հարցադրում է, որի տրամաբանությունը այս պարագայում այդքան էլ էական չի։ Էականը շատ ավելի շատ, էականը այն փաստը, որ այն որոշումները, որոնք կայացնում է Փաշինյանը, թե այս համատեքստում, ես նշեցի դրանց հերթականությունը, եւ թե շատ ու շատ Հայաստանի շահից չեն բխում, պարզապես չեն բխում։ Ուստի իհարկե կարող է Փաշինյանը օրից մի օր ասի, ես պատասխանատուն եմ, բայց մեղավորը չեմ իրա ոչի մեջ, բայց համենայն դեպս, երբ ինքը ունի այլ ընտրանքի որոշումներ կայացնելու հնարավորություն, ինքը Յուրաքանչյուր Հայաստանի որոշում չի կայացնում, եւ ես չեմ խոսում զորախումբ ուղարկել կամ չուղարկելու մասին, ես խոսում եմ նախորդ հատվածում իմ նշած դեպքերի վերաբերյալ։ Արմավիջանյան, քիչ առաջ հայտին դարձավ, չգիտեմ հասցրել եք հետևել թե ոչ, քանի որ նիստի էիք մասնակցում, որ արդարադատության փոխնախարար է նշանակվել Միքայել Մինասյանի եղբայրը, Գրիգոր Մինասյանը, ձեզ մոտ հարցեր չի առաջացնում այս որոշումը, որ Փաշինյանի կողմից այսպես նման որոշում է կայացվել, ինչի մասին է սա վկայում, զարմացնում է դա ձեզ, թե օրինաչափ եք համարում։ Ես տեսել եմ այդ որոշումը, այո, նիստի ժամանակ հասցրել եմ դրան ծանոթանալ,
Դե մի քանի կետով կարելի է այս որոշմանը պատասխանել, ես դրանցից մեծ մասը չեմ ասի, կասեմ ընդամենը մեկը։ Կետ 1. Նիկոլ Փաշինյանը որոշել է իր կառավարությունը ավելի նախկին, քան նախկինը սարքել։ Ես եմ ավելի նախկին, թե Վախարան Կարությունյանը, պարոն Անդրանիկ Քոչյանը, Կարեն Անդրեասյանը, Գրիգոր Մինասյանը, ես այսպես շատ երկար կարող եմ շարունակել։ Մեկ երկրորդ, Նիկոլ Փաշինյանը ևս մեկ այնքան վերահաստատում է, որ իր քաղաքական թիմում չունի այն պրոֆեսիոնալների բազան, որով համալրի։ Ավելին արդարադատության նախարարի նշանակումը ես մեկնաբանել չեմ ուզում։ Թեպետ ակնհայտ է, որ եթե պարոն Գրիգոր Մինասյանը ՀՄԿ-ի եթերում հայտարություն չներ չաներ կապված հանրապետական կուսակցության Սերժ Սարգսյանի եւ Միքայել Մինասյանի հետ, դժվար թե այս պաշտոնին անժամանար։ Այսինքն կարծում եք, որ Գրիգոր Մինասյանը ըստ էության քննադատել է ՀՀԿ-ին եւ նաեւ դրանով առնաժամացել։ Որևէ բան ասեմ, որը Նիկոլ Փաշինյանի շահերից եւ երազանքներից է բխում, 10 րոպեվա ընթացքում որևէ նշանակման առաջեր կստանամ, այսպես է որոշում ներկայացնում Փաշինյանը։ Արմեն Ամիջանյան, սա նաև համարում եք օրինակ ՀՀԿ-ին ուղերձ, որ օրինակ, որտեվ շատ էր խոսվում, որ Գրիգոր Մինասյանի եւ Միքայել Մինասյանի հարաբերությունները այնքան էլ հարթ չեն, այդ մասին նաև տարիներ առաջ ըստեղության խոսում էր Գրիգոր Մինասյանը, սա նաև դրանով է ձեզ պայմանավորված, որ Փաշինյանը հենց այդ անձին է նշանակել փոխնախարար։ Ես չեմ պատրաստում անձնական մակարդակի հարաբերությունների վերաբերյալ եզրակացումը անել քաղաքական գործընթացների դրամաբանության մեջ։ Իսկ վերաբերում Նիկոլ Փաշինյանը ուղերձ, Նիկոլ Փաշինյանը շփազանց անցողիկ եւ վաղուց արդեն քաղաքական պատմության աղբանոցում իր տեղը վաստակած չէ, որպեսզի կարողանա ՀՀԿ-ին ուղերձներ ուղղել կամ չուղղել։